Միևնույն ժամանակ մենք վաղը սովորականի պես ուրեմն գործողություններ կշարունակվեն Հայաստանի բոլոր տարածքում, առաջիկային նաև ուրիշ ծրագիր կա, որ ես ձեզ կասեմ, հիմա կներեք, որ այսպես եմ խոսում, որ չեմ ուզում ամեն ինչ ասել, ժողովուրդ ջան, այն քանակը, այն չափը, որ անհրաժեշտը հանրային կերպով ներկայացնելու ներկայացնում, այսօր օրինակ վարչապետի լավ տեխնացուներ եմ առաջարկել, լսել եք, ոչ չեք լսել, մրցակցությունը երկու հոգու մեջ է, Արսեն Թորոսյան և Տիգրան Ավինյան, հիմա իրենք իրար մեջ որոշեն որ մեկն է, երեկ Գագիկ Մելքոնյանը մերժել է, դա, այսինքն ասել է հավակնություն չունեմ, հիմա տեսնենք մյուսները բավականի խորը, այսպես խորհրդակցություն քննարկում է եղել, այնպես որ սպասենք տեսնենք արդյունքները ինչ կլինեն։ Այդ պատճառով եմ ասում, ինձ տեղեկատվությունը բերում են ամփոփը, ես տեսնում եմ ինչ կա, շատ արագ նայում եմ, դրանցից մեկն այն էր, որ Բագրատ Գալստանյանը ժողովրդից ծրագիր է թաքցնում, իբր մտահոգ են իրանք, ես եմ ծրագիրը թաքցնում, շատ մտահոգված եմ, որ դուք ծրագրերին տեղյակ ունեք, ժողովուրդ չեմ, ձեզնով մտահոգվող կա պաստորը մյուս երկրում, ուրեմն այն չափով, որ չափով անհրաժեշտ է, որպեսզի վնաս չտանք ոչ ձեզ, ոչ ընդհանրապես, ես անկեղծ փոխանցում եմ ձեզ, ոչ մի բառ չթաքցնելով, ոչ էլ քաշվելով, որ որևէ կերպով դա կարող է ինչ-որ ձևով ազդեցություն ունենալ։ Եվ դա շատ կարևոր է մեր անկեղծ երկխոսության համար։